կանաչ վիթխարի ընկուզենու տակ, իրենց հասակի կարգով ծալպատակ, միասին բազմած մի շրջան կազմած քեֆ էին անում և ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը։ Մենք առույգ-ուժիր գեղջուկ մանուկներ, երեք դասընկեր, նրանց առաջին գլխաբաց կանգնած, ձեռքներս խոնարհ, սրտներիս դրած, զիլ ուժեղ ձայնով նրանց սպասում տաղ էինք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ թամադեն բեխերն ոլորեց։ Նրա հետ վերցրին լիք բաժակները բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան։ Զվարթ երգերս վշտալի դարձան։ Ու ես հիշեցի մեր օրը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։ Խաղաղություն ձեզ, մեր անբախտ պապեր։ Ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել։ Այժմ տխրության թե քեֆի ժամին մենք էլ, օրհնելիս մեր զավակներին, ձեր խոսքն ենք ասում. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։